խոսենք մի բավական հետաքրքիր ուրախ թեմայի մասին, դա հարսանիքն է, հարսանեկան արարողությունը։ Եվ յուրաքանչյուր մարդու կյանքում ամենացնցուն հանդեսն է հարսանեկան արարողությունը, եւ գիտենք, որ առանձնացնում են նախահարսանեկան, բուն հարսանեկան եւ հետհարսանեկան արարողակարգեր։ Եվ տեսնենք, թե ինչ նշանակություն ուներ ընդհանրապես այս ծիսահանդիսությունը ավանդութային հասարակությունում, ինչու՞ չէ նաև ժամանակակից հասարակությունում։ Սա շատ կարևորագույն մի հատված է մարդու կենսափուլերից, մենք գիտենք, որ ծնունդ, կնունկ, հարսանիք ամուսնություն, մահ, թաղում եւ հետո այս շրջապտույտը կրկնվում է։ Հիմա հարսանեկան արարողությունների ժամանակ պետք է ասել, որ շատ կարևոր նշանակություն ունեին փոխադարձ ընծալները, փոխադարձ նվիրատվությունները։ Եվ հետաքրքիր ձևով այստեղ մենք տեսնում ենք նվերների մի տեսականի, եթե ձախ հատվածում ներկայացված է կանանց համար նախատեսված նվերները, օրինակ ինչ եք այստեղ տեսնում, զարդատուփեր, պայուսակ, գրծքազարդեր, նաև բաղնիքի արարողակարգի ժամանակ օգտագործված թասեր, պարագաներ, իսկ արջակողմյան հատվածում տեսնում ենք նվերներ, որոնք նախատեսված են փեսացուի համար։ Ընդհանրապես նվերները միտում ունեն մարդկանց միավորելու, խմբավորելու, սիրաշահելու։ Դրա համար մենք հարսանեկան արարողությունների ժամանակ հաճախ տեսնում ենք այդ փոխադարձ նվիրատվությունները։ Եվ գիտենք, որ ավանդութային հասարակությունում այդ հարսանիքը տևում էր բավական երկար եւ դրա համար ասում են 7 օր, 7 գիշեր հարսանիք են արել։ Արարողակարգի ժամանակ ընդհանրապես նախահարսանեկան, հետհարսանեկան նվերների մեջ շատ մեծ եւ գերակաշիռ դեր ունեն գուլբաները, փոխադարձաբար իրար նվիրում են այսպիսի ծաղկանախշ, կենաց ծառերով, բուսանախշերով, ինչու՞ չէ նաև եթե տղաների համար է նախատեսված աքաղաղի պատկերով, կնոջ պարագայում էգ թռչնի պատկերով, ասենք աղամնու պատկերով, վառեկի պատկերով այդպիսի գուլբաների տարբերակներ եք տեսնում։ Այստեղ մենք տեսնում ենք մի շատ հետաքրքիր գլխաշոր, որ Վասպուրականյան դարասախումն է ներկայացնում, սա կնոջ եռանկյունաձև գլխաշորն է, որը հենց կնոջ սիմվոլն է համարվում այս եռանկյունին, սուրանկյունով դեպի ներքև, եւ շատ ուշագրավ է, որ նրա այդ թիկնամասը ամբողջ հարդարված է կենաց ծառի, բուսական, երկրաչափական, երբեմն նաև կենդանակերպ զարդապատկերներով։ Ավանդութային հասարակությունում նաև շատ գեղեցիկ էր համարվում շքեղ մազերը, դրա համար բացի այն բնական գեղեցկությունից նաև առավել ուզում էին ճոխացնել իրենց վարսերը եւ դրա համար նման արհեստական ծամթելեր են օգտագործել հատկապես երիտասարդները, հատկապես ամուսնանալու պատրաստվող աղջիկները, որովհետեւ ինչպես ծառերը, այնպես էլ կինը, որը կոչված է շարունակելու սերունդը, նա ծաղկում է իր կյանքում մեկ անգամ եւ դա լինում է իր հարսանիքի ժամանակ։ Բացի այն, որ կանայք ունեին հարսանեկան որոշակի պարագաներ, որոնք խոսում են հենց նրանց, ասենք, թագուհի լինելու մասին, նաև տեսնում ենք որոշակի առարկաներ, տարազամասեր, որոնք հենց հատուկ էին փեսացուներին։ Այստեղ դուք տեսնում եք շատ ասեղնագործ, իսկապես շքեղ հարդարված տղամարդու գոտիների տարբերակներ եւ շապիկի եզրամաս։ Շատ մի հետաքրքիր բան, որ հենց հարսանիքի օրը հարսնացուն եւ փեսացուն անվանվում են թագուհի թագավոր։ Ինչու՞, որովհետեւ իրենք այդ օրը պարտադիր, հատկապես պսակի արարողության ժամանակ թագ են կրում։ Դա հենց նրանց ամուսնանալու խորհրդանիշն է, այսինքն պարտադիր թագեր պետք է կրեին երկուսն են, որը հենց նրանց ամուսնական այդ պսակի խորհրդանիշն է հանդիսացել։ Եվ մենք մի քանի օրինակներ ունենք թագերի եւ պիտի ասել, որ միջնադարյան նյութերում շատ հիշատակություններ կան մեր արքաների եւ մեր թագուհիների թագերի մասին,
Եվ կոնկրետ մենք հարսանեկան արարողություններին տարբեր պատմազգագրական մարզերում տեսնում ենք դրանց կիրառության օրինակներ։ Այստեղ մենք տեսնում ենք շատ ուշագրավ տարազամասեր, որոնք ուղղակիորեն առնչվում են հարսանեկան արարողակարգին։ Սա կարմիր գոգնոցն է, իսկ ավանդութային հասարակությունում, երբ ասում են կարմիր գոգնոց, նկատի ունեին ամուսնացած կնոջ, այսինքն դա կնոջ խորհրդանիշներ։ Եվ մենք տեսնում ենք ամբողջ ոսկեթելով հարդարված սաղկանախշերով, կենաց ծառի պատկերով եւ նաեւ նշաձև զարդերով հարդարված գոգնոցի օրինակ եւ նաեւ գոտին, այսինքն գոտի գոգնոցը հենց կանանց խորհրդանիշներն են։ Այստեղ մենք տեսնում ենք մեկ այլ գոտի գոգնոցի օրինակ, որը օգտագործվել է այրարատում եւ ամբողջովին հարդարված է ոսկեթել ասեղնագործությամբ արված բուսանախշերով։ Գլխաշորը եւս կնոջ խորհրդանիշն է եւ հենց ամուսնանալու առաջին իսկ օրից կինը կրում է նման գլխաշորեր եւ տեսեք սա հարսանեկան արարողության ժամանակ միմյանց ընձայաբերված հարսանեկան գուլպայի օրինակ է եւ կենաց ծառերով եւ նաեւ թռչնակերպերով հարդարված։ Հաջորդ կենսափուլային ծիսակարգը կապված է ծննդի եւ կնունքի հետ։ Իհարկե, յուրաքանչյուր ընտանիք կազմելու հիմնական նպատակը եւ գաղափարը տոհմը շարունակելն է, երեխաները ունենալը եւ դա իսկապես մեծ ցնծություն էր լինում տվյալ ընտանիքում։ Եվ երեխայի ծննդյան հետ կապված անպայման նման հագուստի տարեր էին նախապատրաստում եւ դրանք հարդարվում էին դարձյալ կարմիր կանաչով, բուսանախշերով, որպեսզի գրողը լիներ առողջ, հաջող եւ լավ բալիկ մեծանար եւ այստեղ մենք կոնկրետ տեսնում ենք հագուստի, ոտնամանի տարբերակներ, փափուչներ, գուլպաներ, որ գրել են եւ պիտի ասել նաեւ միջև ընդհանուր 20-րդ դարի վերջերը նման գուլպաներ, փափուչներ կամ ոտնամաններ են օգտագործում երեխաների կողմից։ Երեխայի խնամքի հետ կապված բավական հետաքրքիր ժողովրդական հմտություններ են պահպանվել, երբ երեխան ծնվում էր, անպայման ունենում էր իր տակաշորերը, հողլաթը, որի վրա խամ, այսպես կոչված խամ հող էին վերցնում, մաղում էին, խարկում թոների գրակով եւ դնում էին երեխայի տակ, նաեւ օգտագործում էին այդ մեզը եւ այլն հեռացնող հարմարանքներ եւ երեխային այ նման օրորոցների մեջ էին բարուրում եւ այդպես նա իր հագիստը վայելում էր նման օրորոցների վրա։ Իհարկե կան նաեւ ճոճկաներ, բայց նրանք հենց օրորոցներ, որոնք շատ հաճախ պահպանվել են նաև 20-րդ դարի առաջին կեսին։ Ավանդական Գերդաստանում մեծ ընտանիքում, որտեղ ապրում էին մի քանի սերունդներ, այսինքն ծնողները, իրենց որդիները եւ նրանց զավակները, սա հենց ընտանեկան համայնքն է, մեծ ընտանիքը Գերդաստանը, այդտեղ համատեղ ապրել են բոլորը եւ ընտանիքը ընդհանրապես նշանակում է մի տանիքի տակ ապրող ազգականների, արունակիցների այդ համախումբը եւ այստեղ հատուկ խնամք, հոգացություն է տարել երեխաների նկատմամբ եւ տեսեք կոնկրետ այստեղ մենք տեսնում ենք բնակարանի ներքնատեսքի մի օրինակ, որտեղ կապեցն են կենաց ծառով, որը պետք է ապահովեր տվյալ ընտանիքի բարեբերությունը, տեսնում ենք շատ հետաքրքիր տարբեր ֆունկցիաներ ունեցող պահարանի օրինակ, որ առավելապես օգտագործվել է Վայոց ձորում, անկողին, ինչու՞ չէ հագուստ եւ այլն պահեստավորելու համար եւ ավանդության հասարակությունում այդ հազարաշենք կոչված տներում նման թախտեր են օգտագործել, իդեպ հարսանիքի ժամանակ հարսնացուին մի անկյունում առանձնացնում են եւ նրան ուղեկցում են իր ընկերուհիները կամ ծաղկոցները, այսինքն աղջիկներ, որոնք պոտենցիալ հարսնացուներ էին։ Շատ հետաքրքիր է, եթե աղջիկները կանայք ամուսնանալիս
գրում էին այդ թագերը, գլխաշորերը եւ կանաչ կարմիր կամ կարմիր գոգնոցներ էին նրանք կապում, կանաչ կարմիր զգեստներ էին նրանք հագնում, ապա փեսացուները եւս ունեն իրենց խորհրդանիշերը, կոնկրետ այստեղ մենք տեսնում ենք ուս կապերը, կանաչ կարմիր եւ այստեղ կարմիրը խորհրդանշում է կնոջը, կանաչը խորհրդանշում է տղամարդուն եւ սա ամուսնական զույգին է ներկայացնում պարտադիր այսպիսի խաչաձև ուսկապեր գրել են փեսացուները եւ նման դրսևորումներ, արտացոլումներ մենք տեսնում ենք նաեւ միջնադարյան մանրանկարներում։ Բացի այդ կար նաեւ փեսայի ծառը, տեսեք շատ ուշագրավ է, որ այն ամբողջովին նախնածառ է, որը կյանքի այդ հավերժությունն է խորհրդանշում տոհմերի շարունակելության եւ այդ տոհմերի աճի գաղափարի գլխավոր նպատակով եւ նաեւ հարդարված են բեղմնավորության հետ ուղղակիորեն առնչվող պտուղներով։ Այստեղ մենք տեսնում ենք եւ խնձոր, եւ նուռ, ունկուզից պատրաստված կամ կաղին եւ այլն, որոնք նուշ, որոնք ուղղակիորեն հենց կապված են բեղմնավորության, արտասավորության գաղափարի հետ։ Եվ իհարկե նաև դաշուններ, քավորի այս դաշունները եւ հետաքրքիր է, որ դրա վրա պարտադիր դարձյալ սիրո, բարեբերության այդ խորհրդանիշներ լինում խնձորը։ Եվ այս բոլոր խորհրդանիշները այս կամ այն չափով պահպանվել են նաև ժամանակակից հարսանեկան ծիսակարգում։